Այսօր առավոտյան արթնացա, հիշեցի ինչ օր ա, հիշեցի ոնց էի 5 տարի առաջ էս օրը գնացել արյուն հանձնելու, այնտեղ արյուն չվեցեցին, ասեցին տարիքով ես եւ այլն եւ այլն, ակնոցներով ես, դու չես կարող տալ, չասեցին, որ պատերազմը ավարտվել է։ Գնացի Երևան Սիթի, այնտեղ ասեցին ինձ, որ պատերազմը ավարտվել է, պարտվել ենք։ Եկա տուն, լսեցի, լսում էի, ինչ են ասում։ Երբ ասեցին առաջի տարածքը, որ հանձնում ենք, ասեցի լավ, հա, 2 պլյուս 5 պիտի հանձնենք, երկուսը հանձնեցինք։ Մեկ է երկրորդը ասեցին, ասեցի լավ, 2 պլյուս 5, երկուսը գնաց։ Սկսեցին շարունակել, ասեցի լավ, 5-ը գնաց, 5 պլյուս 2։ Շարունակեցին, ասի լավ, 7-ն է տրվեցին, 5 պլյուս 2-ը գնաց։ Հետո ասին Շուշի, ուրիշը ասեցին, ասես արդեն, Աստված, էս Արցախն է արդեն։ Հետո շարունակեցին, ասի Աստված, էս արդեն մեր Սյունիքն է, էս արդեն Հայաստանն է։ Ու այդպես լացելով նստած լացում էի ինտերնետի առջև, ձեռքս դնում էի սեղանին, քնում էի, նորից արթնանում էի, նորից էի տեսնում ոնց էին մեր Շուշիի մարդիկ ամեն շաբաթ մի տարածքներ, ոնց են լացելով, իրանք էկրանը էն կողմից են լացում, ես էս էկրանը էս կողմից, ոնց են լացելով իրանց տունը հավաքում, դնում բեռնատարները, այրում, տենց մի 2 ամիս տենց մնացի, իմ ֆիզիկայս ուսուցչուհին էր գրում՝ держись там, держись, держись։ Արտերկրից զանգում էին, ասում են մի նայ ինտերնետ, անջատի։ Ինձ լացելով, չէի իմանում օր ա, գիշեր ա, ցերեկ ա, երբ արթնանում էի, շարունակում էի նայեի, արդեն ուրիշ ընտանիք էր տունը իրա հավաքում։ Քնում էի, նորից արթնանում էի, նորից նայում էի։ Այդ երկրաշարժ եղավ, հագնվեցի, վախեցած դուրս թռա։ Ինձ սկսեցի ապրել։ Մեռա ասելով, թե 44 օրվա պատերազմի օրերին, թե դրանից հետո, խնդրում եմ, նախկին, ներկա Արցախի, Հայաստանի պաշտպանության նախարարներ, գենշտաբի պետեր, նախագահներ, վարչապետներ, հավաքվեք, խնդրում եմ, հավաքվեք, խելք խելքի տվեք, գլուխ գլուխի տվեք, տեսեք ինչ եք անում, մի հանձնեք մարդկանց։ Մի թողեք սենց, փրկեք։ Գիտեք, քաղաքականության չեմ սիրում զբաղվել, ոչ էլ լսել։ Բայց եթե տեսնեմ, որ գործ են անում, կասեմ, տղամարդիկ են, տեղեկացված են, ինչ ուզում են, թող անեն։ Ես կին եմ, հիմա աշխատում են, կստացվի, կստացվի, չի ստացվի, չի ստացվի։ Բայց տեսնում եմ, բան չեն անում։ Չեն անում։ Այսօր սենց ամենը վերհիշելով, հելա գնացի Երևան Սիթի, տխուր-տխուր, այնտեղ թուլացա, վատ զգացի, սվիտերս հանեցի, գնացի ջուր գնեցի, խմեցի, մի քիչ ուշքի եկա, մոտիկացա կասային մուծելու, մեկ է տեսա ուրախություն, ուրա, շահեցիք, այսօր Երևան Սիթիի ծննդյան օրն է, դուք էլ ինչ որ մեկը մի բան շահեց, ուրախություն։ Ձեզ չէր կապել։ Էս գիշեր չէիք իմանում ինչ եք ստորագրում Երևան Սիթի։ Ամեն օր մի կրպակ բացվում է։ Արեք նշենք, ուրախանանք։ Թքած էս վիճակում է մեր երկիրը։